Abu Shimega bidelas yetichas knas vor amerigan miatsyan nahantnere haygagan e Pari Luis Pari Luis. Սեներ շաբթվասկի սպնե 3 մայրերու օր էր եւ ցեզ մե վոյե մեգը մայր Հայաստանին շնորհավոր չներգացրեցիք։ Ամենից ցեր մայրերուն շնորհավորեցիք մայրերի օրը, բացի մայր Հայաստանին, քանի որ վեճը այդ մեր մայրենիքն է եւ շնորհավորը լա մայր Հայաստանին մայրական դոնի արիթով։ Այսեք ուզեմ բարձրես նշել, որ երեկ Լոս Անջելեսի քաղաքթոջախի մեջը համերգ մգար, որ անցրանքամին, որ համերգը ռադիոյին ասեցի, որ գենթանի աշուն չգար, երեկվա համերգը գշնահավորեմ, քանի բոլոր երկիշները մասնակցած էին գենթանի երաշտությամբ։ Ահա Վասիկ Շիդակորձ, որ գգադարեք, կանտրատարնամ, շնորհակալություն, որ գենթանի երաշտությամբ այդ երկիշները երեկ մասնակցեցան եւ գադարեցին եւ ծեր ինչ որ տրան վճարած էիք, իսկապես կարժեր, որ այդ տաղանդները այդ գումարը վաստակեին։ Այսօրվա իմ նյութը Facebook-ի վրա զեդեղած եմ, ասելով, որ հայերը ամենաշատ կարծիք տվող ազգն են երկրակունթի վրա։ Գիտեք, ո՞ն է մեկ հային, եթե ներգայացնես իրավիճակը, նա երբեք այդ իրավիճակի մասին չի խոսիր կամ չընդունի իրավիճակը, այլ գարձիկներ կներգայացնի։ Ավասիկ նորաստեղծ Հայաստանի մեջ մի խումբ հայ նոր ռեգավարություն, բայց ամենա օգտագործում են օդար փարաբաշար։ Այս շաբաթավերջին հերադեսիլի վրա լուրեր գնայեի կամ YouTube-ի վրա կամ հերախոսիս վրան, դեպի հետաքրական էր, մինչև վարչապետեն թե բարձ քաղաքական կորձիչներ կամ հերադեսիլի հաղորդավարներ անգլերեն բարեր են օգտագործում իբր մաքուր հայերեն։ Վարչապետի թիմը եւ հոտ ՀՀԳ-ի խոսնակը, չեմ գիտեր, դարօրինակ անգլերեն բարը օգտագործեց եւ անոր հայերեն չգիտեր, այլևս եթե անգլերեն գիտեր, գնա հայերեն լեզուն դիրավեդել։ Եվ եթե որ այդ մեկը Facebook-ի վրա զդեղեցի, քանի ինչ ես գիտակ ես գենցաղային կնդատ եմ, ինչ որ դեսնեմ, նրա մասին խոսիմ թե Facebook-ի մեջ եւ թե այստեղ եւ Instagram-ի վրա։ Վերջը, ավասի 21-րդ տարուն մի անտի հերադեսիլը չէ միջոցը, որ մարդկանց հետ կվնա շվիլ, այլ ընկերային այս ծառայության դարբեր ծրագիրները Facebook, Instagram եւ այլն եւ այլն։ Մեծամասնությունը առաջարկ եւ դալիս ինձի, որ ես սխալ եմ, քանի այդ բառը, որ ես ներգայացրեցի, չի համապատասխաներ թիմ բառին։ Հետաքրական է, ասեցի, եթե հայերը միան եթե հայերը իմանային, որ թիմ բառը հայկական չէ, եւ դա գրեցի խումբ։ Հիմա արևմտ հայերենով խումբ օգտագործում ես, արևել հայերենով գնա դարբեր իմաստ ունենա, օրինակ համար խումբը անգլերենով բիդոկտակոզես իպր գրուպ, գազմը գվնա թիմը լալ, եւ այլն եւ այլն։ Բայց հարցը ասիկա էր, ամենը փորձում էին ինձի ուղեին, որ ես խումբը սխալ եմ դրազատեղ եւ գպավե քննա թադես հայ ժողովրդին եւ այլն, եւ ոյե մեգը չանտրատարցավ, որ Հայաստանի մեջ այսօր օգտագործում են անգլերեն բարի իպր հայերեն։ Սեներ հեղափոխություններ գուքան ու գանսին ու գերթան այդ բոլոր քաղաքական հեղափոխությունները, ավասիկ հայոց արդի բամության մեջ գնամսել 3-2 անգամ հեղափոխություն եղած է, չէ՞։ Առաջին հանրապետությունը հեղափոխությունով չստեղծվեցավ։ Ներողություն, 3 հատ պետք է ասենք, քանի երկրորդ հանրապետությունը հեղափոխությունով ստեղծվեցավ, նույն սխալները եկանք երրորդ հանրապետության այս արդի հեղափոխության մեջ բաժար եղավ, որ նորեն հեղափոխությունը լա։ 88-ի 91-ի այդ փոփոխությունները
նորեն հեղափոխություն էր, իսկ 2018-ի հեղափոխությունը բարձրապես նույն մենաշնորված իրավիճակը, որ 1918-ի հանրապետության մեջ գոյություն ուներ, հիմա գոյություն ուներ եւ վերածվեցավ։ Սրանք ասին գերտան վաղը մի 15 տարի հետո նորեն հեղափոխություն մեկալա, ժողովուրդը նորեն համացան չլար եւ պետք է հեղափոխություն մստեղծի։ Բայց մշակույթային հեղափոխությունը, որ անհրաժեշտ է այսօր Հայաստանեն մինչեւ Լոս Անջելես, սեներ, եթե ադիգատ չի գադարվի, այս ասկը, որ այսօրվա երդասարդները կգարձեն, որ ադապտացվել են, ընդունացվել են միջազգային ներողություն, ինտերնացիոնալ բարեր են, որ պետք է օգտագործվին, կամ թիմը հոսպիտալացվեր է, եւ այլն, եւ այլն, ասկին վերջը պիտի բերե։ Հայաստանեն մինչև Լոս Անջելես։ Եմ մի գարձեք, որ միանը սպրկի մեջ աբրողն է, որ պիտի վերանա։ Չէ, այս տեսակի հայը պիտի վերանա թեգուս Հայաստանի մեջ։ Այսինքն, եւ որ քեզի արմադախիլ գնեն քու մշակույթեդ, քու լեզուիդ եւ գոկտակորձվեն, քանի որ ըստ որոշ հիմարներին միջազգային բարեր են, օներողություն չեք հասկանա միջազգային, ինտերնացիոնալ բար են, որ Լենին Բաբիգը ուզում է բավարարել եւ չի կարողացավ, բայց այսօր եւ որ ազատ ենք, օգտագործում ենք եւ հետաքրական օրեն գբնտենք, որ շիլագե։ Ուրեմն հային ինչ որ հարցնես, ինքը ամեն գարձիկ մունի, որ քեզի բիդի ներգայացնի։ Եվ երբեք ընդգնտրողի իրավիճակի մեջ չի գտնվիր հայը։ Նախադասությունը, եթե գսկսի այփով, արդեն ինքը գիտե, որ այդ այփեն հետո ինչ պիտի գա եւ քեզի պատրաստ է պատասխանելու։ Սեներ, եկեք դուք, քանի որ լավ հայերեն գիտեք եւ ես չեմ գիտեր, քանի որ արաբական դպրոց կացած եմ, եկեք ինձի փածադրեք, որ թիմ, աս նոր հայերենի մեջ է թիմ բառը գա, վարչապետի թիմը։ Հոյակա, նույնիսկ վարչապետը ինքն է օգտագործում է, չէ՞ այդ բառը։ Եվ բավական այս նոր ղեկավարությունը անգլիադար բառեր են օգտագործում իբր հայերեն, աս նոր հիվանդություն մնի Հայաստանի մեջ։ Բարձրապես ինձի ասացեք, ինձ ասեցեք, որ ինչ հայերեն, հին հայերենով ինչ է թիմի փարը։ Այսինքն այդ շաբդկիդություն քիչ մի շատ է մեր ասկին, մենք աշխարհի ամենախելացիներն ենք, նայեցեք, հեղափոխություն կատարեցինք ոչ մի արույն թափելով, բայց հետաքրական այն է, որ եւ որ մշակույթը վերացնես այդ հեղափոխություն գադարողներին, միան թե ստամոքսի մտահոգությունն է, որ իրենց այլևս կարևոր գտարնա։ Գիտեմ, շատերը համաձայն չեք իմ ասածներից մեջը, եւ նույնիսկ Facebook-ի մեջ always waiting for your talk, շնորհակալություն, բարի լույս մարսերեն, դուխովը մորացար, Ալլան ասում է, չես ելիս, նույն իմաստն է, դուխի հիմարությունը հասել է թիմի դքիդության։ Զանգարեցեք, ինձ ասացեք, որ թիմ բարի հայերենը ինչ է։ Օրինակ համար աստեղ մեկ ասում է, հա, օքեյ, what's the big deal։ Դեսակ, այս տեսակի մարդիկ են, որ ասկին վերջը կբերեն, ոչ Օրդողանը Թուրքիո մեջ նստած, Անկարայի մեջ նստած հայասկին վերջը պիտի բերե, ոչ Ալիևը Բաքուի մեջ նստած հայասկին վերջը պիտի բերե։ Նրանք պետք է այդտեղ նստին, իրենց կորձերուն նային, եւ հայ ասկը ինչ է կարեւոր, եւ որ լեզուի մեջը խառնում ես։ Ուրեմն այստեղ Աշոտը գսե խումբ, Աշխատագազ Սարգիսը գսե, նայեմ ծեր գարձիկը, դուք ինչ կգարձեք թիմ բարը, գիտեք, հիմա գոյնական համար հոսպիտալացվեր է, ասիկա բարձր մագարտակի հայերեն է, նույնիսկ Մեսրոպ Մաշտոցի օրով, ածածը մատ մուրացկան Մեսրոպ Մաշտոցը, որ աշխարհը բդեցավ ծեր դրամով, որ հայերեն լեզուի դարբերակները բերնե, քտնա եւ ներգայացնե, չեր իմանում, որ ինչ ասել է հոսպիտալացվեր է, գամ թիմ բարի ինչ էր։
Հետագրական եկիտը ինչ է այդ սերունդի մեջը, որ գարձում են, որ հայերեն լեզուն իր մեջը բագաս բաներ ունի, չեն անդրադառնալ, նայցեք ոչ չափ դկեր են, չեն անդրադառնալ, որ սրանից պարզապես 4-5000 տարի առաջ հայերեն լեզուն աշխարհին լեզու դված է։ Եվ այս բոլոր լեզուներում մեջը գտեսնեք հայերեն լեզվի արմատները։ Իսկ այսօր, քանի որ ազգը դմբո է դարձած, ներողություն, ժողովուրդ է դարձած դմբո, ուրեմն ահա Վասիկ նոր սերունդը գարձում է, որ թիմը հայերեն է։ Ձեր գարձիկը։ Բարև Ստեփան։ Բարև։ Բարի լույս։ Բարի լույս։ Ուրեմն թիմ բարը կարող է ունենալ մի քանի իմաստ, ինչպես վաստիր խումբ, կազմ, վարչակազմ, աշխատակազմ, բայց կարծում եմ, որ ամենը գեղեցիկը եւ ամենաճիշտ օգտագործվողը պետք է որ կազմը լինի։ Կազմն է։ Այո, նայեցեք նորեն արևելը հայերեն, արևմտը հայերեն։ Մենք արևմտը հայերենի մեջը խումբը օգտագործում ենք, բայց ինչպես որ մի ոմն այսօրվա Facebook-ին նշեց ինձ, որ թիմը խումբը գրուպն է։ Իսկ գազմը, նայեցեք, մեր լեզուն այդպես քերեցիկ է, որ վարչապետի մաքուր հայերենով թիմը գտնանք օգտագործել վարչապետի գազմը։ Վարչակազմը։ Վարչակազմը։ Այսին վարիշների վարչապետի աշխատակազմը։ Աշխատակազմը։ Նայեցեք, այդ գազմը բարը ինչ բարերով աճեվ գնա դրվի եւ մեր լեզվի հարստությունը գուկա։ Բայց ափսոս որ այսօր այդ փոլոր դուխով երդասարտությունը հայերենի զուրկ են։ Շնորհակալություն։ Կամ գազմը նույնն է, ինչ որ գազմակերպությունը նույն գազմ բարից սկսված է։ Այո։ Գազմը մեզ համար ամենալավ բարերից մեկն է։ Այո։ Եվ ինչպես միշտ օգտագործում ենք, չէ՞, ֆուտբոլի թիմը արդեն երկու տանկեր են եղավ։ Քանի որ ասենք ոտնակնտագի գազմը կամ Հայաստանի գազմը չէ, այժմ կարող ենք ասել ոտնակնտագի մրցակազմը։ Մրցակազմ։ Ահա վասիկ նայեցեք, գազմը, գազը պետք է լինի արմատը։ Այո, հիմա նայեցեք օրինակը արմատ, որը այո, շատ չիդագեք։ Որը կարող է լինել կամ աշխատակազմ, կամ բժշկակազմ, կամ վարորդակազմ։ Այս բոլոր խումբը, թիմը կազմը կարող է դառնալ արմատ, եւ դրա սկզբում կամ վերջում դնելով իրեն հատուկ աշխատանքի կամ մարզական կամ երկչախումբ կամ չգիտես ինչ կարող ենք ունենալ շատ գեղեցիկ հայկական բար թիմի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ինձ տեսելու համար։ Բարի լույս։ Ավասիկ սրեներ, գարիկ չունես, որ թուն լեզվի մասնակետ լաս, մնամատ հայաստանցիներում մոտ, չեմ կդեր ինչու, հայաստանցիները ստիրում են, թուք լեզվը պանագան ինստիտութի որ մեկ դորինիք ավարդել, ջիվերիս ավարդել եմ, արապագան թբրոց եմ կացեր, անա բեղկի արավ է մետլ ուահատ արմանի յանի, պայց չի գարելի, եվ որ կիրես որ թիմ պարը անգլերեն է, 21-րդ դարու մեր ասկի ամենաստորին իրավիճակի մեջը շարնագես եւ ասես որ մենք շատ բարձր որակի ժողովուրդ ենք, քանի որ մենք ունենք թիմը։ Ձեր գարձիկը։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք դուք։ Ես միշտ լավ եմ։ Խնդրեմ։ Իմ գարձիկն է դա, որ եթե Բանի ժամանակ, Քիսինջերի ժամանակ, բանեն արե։ Այս ընդհանուր երկրագունդի միջին արևելքի մարսը նոր բանեն, նոր շրջան են դրե համարը, Քիսինջերի ժամանակ բանեց։ Հետո որ եկեր Ջորջ Բուշ պապի ժամանակ, բերեն նոր քարտեզ են տասավորը միջին արևելքի համար, ասում են միջին արևելքի նոր քարտեզը։ Այդ նոր քարտեզը հիմա տասավորվելու ժամանակն է։ Իմ կարծիքով եթե մեր հայ ժողովուրդը օգտվի այս առիթից, կարող է շատ գործնություն ծավալել։ Բայց մեր այսօրվանությունը դեռ կապ չունի։ Ձերի մասին ու
են արևմտյան Հայաստանի մասին, Նախճեվան ու Եվ այսօրվա նյութը ադիգա չէ սիրելի, շնորհակալություն, բարի լույս, բարի լույս, սերներ այստեղ Facebook-ի վրա մեկը գսե OMG, այսինքն Oh my God, even Google gave team. Այսինքն նույնիսկ Google-ի մեջ է որ թարգմանության եւտակ, քանի որ Հայաստանի pedagogan էշությունները լեզվի հանդեպ այսպեսին են, նույնիսկ Google-ը ասում է որ թիմի հայերենը թիմ է, ահավասիկ երկրակունտի ամենաստրուկ ժողովուրդն է, որի լեզու չունի եւ ըստի ված օդավներեն բարեր գառնի իր լեզվի մեջ օգտա։ Գուզեք այս իրավիճակը ցերջակդին քրված լա, բայց ահավասիկ միջազգային չափանիշով դրված է։ Քանի Google-ի մեջը կարևոր չէ որ հայերեն դարերով քրված է, եւ որ ադեգսե հնչույն, եւ որ մարդը գարցնե what is in Armenian the word team, եւ ադեգը քրվի, հետո Փարսախոսի գոջակ մը գա, որ այդ գոջակին գահարված ես, գսե team աշխատդքի դություն շատ է։ Փարի լույս Սերգարդիկը Սերգարդիկը Hi Henry. Harry, ինչպես ես? Love, love. Love, love. Շնորհակալ եմ։ Նայեք, ASCII աղբյուր մեզ այստեղ մենք մաքուր հայրենով ենք, ironically, Սամանադրության տիկտիկ մգակովս, քիրքը, անոր մեջը գսեվոր որ ամդես it by it means like հայերեն, հայոց լեզուն եւ մշակույթը ասենք որ բարձագանություն է բանել գարավորչի կողմից։ Շքանջներ գոմից կամով են։ Իհարկե, այսինքն ուրեմն օքեյ, ուրեմն ասոնք հավա ինչու ասանք լագոր։ Այսինքն սուբյեկտիվ, օբյեկտիվ, այսինքն ինչ կարիք կա անի նախախորհրդարության մեջ ազդելու սպի։ Կամ բոզետիվ, կամ բոզետիվ։ Այո։ Կամ բոզետիվ, ամեն կա դե ռադիո ջանը գա, Լիլիթը, ահա բոզետիվ արաբոտ, այսինքն արա ամոթ ինչ է բոզը կասում արա։ Հարցը ասիկա է։ Քանի նա հիմա մարդիկ ասկադագը ունեն։ Ստեփան ջան։ Ստեփան ներոջի, դու ժողովուրդը խոսի։ Բայց կարևորքյան լրատվականներուն կամ տելևիզիոնի մեջ անի չի պետք է աճեվորով խոսի։ Հերադեսիլի մի, այո, ՀՄԳ-ի հաղորդավարները բոլորը անգլերեն լավ գդիրաբեդեն։ Հոյագաբե։ Շնորհակալություն։ Բարի լույս։ Տորոնտո։ Ներոջի, ներոջի։ Այո, Տորոնտոյին էս ասելով գցիկ եմ գոր։ Էսե։ Thank you շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ։ Ուզեի ախտել ջան, դսելս որ եթե ամենքս միասին Հայաստանին կամ սպիրկեն ստրակտյուն ասենք մեր ինչ ասենք պամ արնենք կրենք որ ով հագարակի ասոր կամ ով կողմն է, դանին տվենք դիմենք միշակութային նախարարին։ Չէ, նոր միշակութի նախարարը ինքը պետք է որոշի որ ինքը քանի երդասարթուհի է, ինքը պիտի տեսնի որ այս մեկը իսկապես մեր ազգին վնաս է։ Դուխով։ Վնասին վնաս է, բայց պետք է իրենց ասենք, որ ասի վնաս է։ Դուք նույնիսկ Հայաստանի ժողովուրդը։ Ինչու՞ համար ասկան աստիճանը ասկել եք դալեն Զարահևի գոր, գերտալեն արեր դարեր բազմաչափ։ Քանի որ նայեցեք, 25-ին 35 տարեկան երդասարտությունը, որ գրթվեցավ, իրեն համար հայերենը այս օդար փարաբաշարի օգտագործումն է։ Եվ ավելի շատ պիտի տեսնենք այլևս այդ օդար փարերը, քանի որ ճշպախտաբար նոր ղեկավարությունը այդ երդասարքներու դարիքին մեջն են, եւ գուսամ որ մեկ իրենց կսե որ խելքի աշեցեք։ Փարի լույս։ Չնայած իմ հայրենիս քիրս, հայրեն քրելս շատ չեմ գրնա զանազանի, գնձնձնդն, բայց գրնամ շատ լավ քրելն ձի համար։ Անոր համար անգլերենով գկրեմ հայրենը, բայց հայաստանցի մը ինչու անգլերենով հայրեն բերի գրի։ Ջերուր հայրեն քիդեն։ Շնորհակալություն։ Ասված գսի արևմտյան ծանցումներով ի դերթամ։ Շնորհակալություն։ Փարի, Փարի լույս։ Նայեցեք հիմա կադակ մը բիդնեմ, շադերը պիտ նեղվիկ, բայց գիտեք որ ինչի վերունա չէ նեղվիկ կամ չի նեղվիկ։ Նախքան աստուծո բարդ կդալու ասեմ, ուրեմն գիտեք մի իրագանը պիտ նեղվիկ, հիմա գսեմ չսեմ։ Ուրեմն պոզիտիվը գիտեք ինչու համար է, չէ՞։ Լիքը պոզեր կամ որ թիվ են ուզում դալ։ Պոզիտիվ արևմտյան ծանոցումներ։ Meridian Production-ը ներկայացնում է եւս մեկ բացառիկ մշակութային իրադարձություն՝ Մալխաս Jazz Band-ը Միացյալ Նահանգներում
Ամենահարճակավոր հայ ջազմենները միակ և անկրկնելի լևոն Մալխասյանի ղեկավարությամբ։ Վենոմենալ երաժիշտներ, ովքեր հանդես են եկել աշխարի ամենատարբեր բեմերում, ջազի աշխարհահռչակ աստղերի կողքին։ Հարուստ ու տարաբնույթ համերգային ծրագրում կներառվեն հանրաճանաչ ջազային մեղեդիներ, որ կհնչեն բոլորովին նորովի։ Եվ այսպես, միայն մեկ բացառիկ համերգ մայիսի 27-ին երեկոյան ժամը 7-ին Ալեքս թատրոնում, հիրավի երևանյան ջազային երեկո, Մալխաս ջազ բանդի հետ։ Գլխավոր հովանավոր Romanov Restaurant and Lounge. Distractions, they're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Սեներ Երևանի մեջ մայիսի 11-ին 12-ին դեր ունեցավ հայկական քինի փառատոն եւ այդտեղ Սարյան Բողոդայի վրա ամեն մարդ միշտ եղիչած էր ինչպես որ գիտեք նոր ընդրված վարչապետն է ժողովրդի մեջ ներ եւ քինի են խմում իհարկե Լոս Անջելեսի մեջ քինի փառատոնը արդեն մեկ տարի է ցեզի գներգայացնեմ եթե գուզեք գրթություն ստանալ կոնյակի եւ քինի համդեսելու եւ արժեքավորելու եւ անդրադառնալու թե ինչ են օրենքները ան ինչ որ մեր ասկը ընդհանրապես օրենքով չի ամեն ինչ ուզածելով գնել ուրեմն 4 տասարաններ կան կոնյակի 2 հատ քինի 2 հատ որ գտնակ ներկա գտնվին $60 է ուրիշ տեղեր $170-$190 ցեզի գվծնել գուդան որ այդ տասարանները ստանակ իսկ օրվա ընթացքին ժամը 12-ից մինչև ժամը 6-ը քինի համդեսելու, կոնյակի համդեսելու, բանիվների համդեսելու, քաղցրեղենների համդեսելու եւ երաժշտություն ունգընտրելու գտնակալ այցելել մեկ ժամով բդդիլ խմել կինովնալ եդերթալ եւ գուսամ որ ինքնաշարժ չեք քշել իսկ երեգոյան ժամը 7-ին հետո 150 հոգինոց ընթրիկ մգա որ ինչպես կսեն մաքուր հայերենով 5 course meal այսինքն 5 տարբեր տեսակի ճաշատեսակ պիտի ներգրավվի իրական ճուրը իր խմիչկով։ Գիտեք, մենք հայերս վարժ ենք, որ մեզի խոզի դեղ տնենք, եւ որ հայկական ոյ մեկ խնջույքի եւ տան կամ նույնիսկ տուխրության եւ տան սեղանին վրա պետք է աղանդերներ, ասենք 1000 տեսակը լան, հետո տարբեր տեսակի ցուգուկա, ոսկորուկա, խոզուկա, հավուկա, պիլավուկա, ռուսական սալատը, աղցանը գուկա եւ այլն եւ այլն։ Եվ հետո անանկիս անանկիս դուրս գնանք։ Այդպեսի չէ։ Նրա համար զանգարեցեք 2442468 համարին, իսկ նրանք ովքեր չստացակ ծեր ծրի օրինակները եւ եթե ծրի ուրեմն երկու հատ կգնանալ, մեկը դեզի, մեկը ծեր ուրի հարազատներուն արնել, արևելահայերենով գսեն անվճար, արևմտահայերենով գսեն ծրիապար, եղավ սեներ։ Դայցե ինչ հարուստ է մեր լեզուն, բայց ափսոս որ մենք չենք գիտեր։ Ուրեմն հաջորդ տիվը 2 ամիսն արդեն դբարան միդերթա եւ այս անգամ մեջը՝ միդա ավելնա ինքնաշարժներու, ավտոմեքենաներու մասմը, ինքնաշարժ նորոգողներ, ինքնաշարժ վաճառողներ, ինքնաշարժ վարձուդվողներ եւ այլն։ Եվ այդտեղ մի անթե 10 էջ կա, լման էջեր, որ ցանուցում գնանք տնել։ Ուրեմն նայեցեք
ինքնաշարժի վրա աշխատողներ շատ կան։ Եթե գուզեք ձեր ցանցումները ոս լան կացեք։ Հոլիվուդի մեջ կացեք Louis Kitchen, Alexandria եւ Հոլիվուդի անգույնը ադեղ անվճար ծրիապար գտնագստանալ։ Գլենդենի մեջ արա Սարդարաբադ քրադուն, Բերջ քրադուն, Աբրիլ քրադուն, գտնակ Երթալ եւ Ադրիանյան, կամ եթե Armenian Arts այցելեք, ժամացուցչամ գտնակ կստանալ։ Այս բարդականությունն ագադարեցի։ Հիմա Facebook-ի վրա մի անձնավորություն գարցնի, որ ջիվեր ինչ ասել է։ Սեներ, մարդու մարմինը վիզե վարե, ցերկերեն ներսե, ոտկերեն վերե։ Մարմինը ասե, գիտեք ես քեղեցիկ մարմին ունեմ, չէ՞, ցեզի մի քանի անգամ ցույց տված եմ, մենց փորով կամ ավելի շիդագը փորիգով, հայերը գսին ասան, իկ պարմա ավերցնել։ Ատկե ինչ որ թուրսկել է ջիվ է, վիզը ջիվ է, ցերկը ջիվ է, եւ հայկական երկա ջիվ ջիվ լսած եք, չէ՞, ոտկերն է ջիվ են։ Ուրեմն եւ որ ես ասեմ, իմ ջիվերուն է, ես հայոյան չեմ դալիս, սիրելի հայերեն լեզու գիտողներ, բարի Լուիս, ասենք ձեր գարձիկներուն, ուրեմն թիմը արդեն բարձապանեցին, գազմը ասել է, եկեք հիմա, ուրեմն, գիտեմ, պոզիտիվնա մենք կսիրենք պոզեր, ներողություն, պոզիտիվ, այսինքն, նեգատիվ, հոսպիտալացվեր է պարը, եթե շարատրության մեջը թրված է, հայերենով ինչպես կսենք, սիրելի զարգացած երկրակունթի ամենա խելացի ժողովուրդը, որ էր, իսկ հիմա դարձած է ամենա, դուք ասացեք, թե ինչն ենք։ Փարի Լուիս, ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Ալո։ Այո։ Փարի Լուիս, պարոն Պարտամյան։ Փարի Լուիս, ինչպե՞ս եք։ Լավ, դուք էլ շատ մաքուր հայերենով կխոսեք։ Չէ, ես հայերեն չեմ գիտեր, սիրելիս։ Ես հայերեն եմ, իստ է։ Չէ, ես հայերեն չեմ խոսիր։ Ես արաբական ծբրոց ավարտած եմ, հայերենը ինքնուս գիտեմ, եւ որ փամը չի գիտնամ, փարարանի մեջ գնայիմ։ Եվ ոչ թե այսօրվա Հայաստանի անմագարտակ փարարանը, այլ հին 100 տարի առաջվա փարարանները։ Ձեր գարձիկը։ Հոսպիտալացվել է, ինչպես կգնանք հայերենով ասել։ Ձեր գարձիկը։ Հալո։ Այո, լսում եմ ձեզ։ Պանը Ստեփան։ Այո։ Բարի լույս ձեզ։ Նախքան թիմի մասին խոսելը, ես մի փոքր հայերեն բարերի մասին խոսեմ։ Ես մայր բարան ունեմ, որ 5000 բար պասկերենից եկել է հայերենի, եւ արդեն հայերեն 500 հատ հայերենից գնացել է։ Եթե բնական է, որ մենք տարիներ պասկաստանի պատակուտակ։ Այո, եւ որ ստրուգես միդոկտակորձես։ Այո։ Ինչպես որ 100 տարի թիմի մասին 1972 թվի դված ժամանակից հայոց լեզվի բացառական պարարանի մեջ գրված է, ուրեմն թիմ, այսինքն մարզախումբ, միայն այդ։ Հետաքրական է, բայց գազմը ավելի շիտակ բառն է թիմին։ Այո, բայց այս պարարանը, որ կա, կարող եք բացեք, երջնել ասեմ։ Գնալար, որ մարզական խումբերի մասին միան տարդե գրված է։ Միայն ու միայն մարզական մասինը, որ թիմապետ ու թիմաբան ամեն այդ բաներ գրված է, ուրիշ բանի մասին թիմ չի ասվում։ Եղավ, շնորհակալություն, բարի Լուիս, բարի Լուիս։ Սեներ, հոսպիտալացվեր է, հայերենով ինչպես կգնանք ասել, չէ՞ որ մենք ունեցել ենք, մենք ունենք, մենք լավակույնն ենք երկրակունթի, բայց այսօր Հայաստանի մեջ մանավանդ այս հեղափոխությունեն հետո, եւ որ Հայաստանի հմեգի վրա գլսես, որ հոսպիտալացվեր է, որուն հանցանքն է։ Ձեր գարձիկը։ Լսում եմ։ Ձեր գարձիկը։ Պարոն Ստեփան։ Այո։
Հայաստանում այդ բարերը, որ օգտագործում են հոսպիտալացնել կամ գրուպ կամ թիմ բարերը, դրանք անգլերեն չեն, իրանք ռուսական ազդեցության տակ են, դրանք ռուսական բարեր են օգտագործում։ Այո, բայց այդ ներ, որ մենք մի օրը ասեմ, ես որ դպրոց եի գնում, մեր ռուսաց դեզի դասատուն ասում էր, որ ռուսները 9 հատ բար ունեն ռուսական, տապոր, մայր, հայր, ինչ որ 9 բար, մյուսները անգլերենից ու լատիներենից է վերցրած։ Հիմա ռուսաստանի հայը կամ Հայաստանի հայը, որ գալիս է Ամերիկա, Toyota ավտոյին ասում է Toyota, ռուսերեն է կարդում։ Այո։ Իսկ հոսպիտալացվելը Կասպիտալ բառն է ռուսերեն, որ նշանակում է հիվանդանոց, բայց իրանք ռուսերենից են թարգմանում, բոլորը ռուսերենից են, անգլերենից չեն թարգմանում, միայն անգլերեն չգիտեն։ Իմերկա երիտասարդներ գիտեն, բայց 40-ից վերևները անգլերենից գաղափար չունին Հայաստան, իրանք ռուսական բառերը օգտագործում են, բայց ռուսական բառերը միջազգային է, օրինակ ավտոմատ, հրացանը, որ կրակում է ավտոմատ, մենք ռուսերից ենք սովոր, եկանք Ամերիկա, տեսանք, որ ավտոմատը օտոմատիկն է։ Ռուսները առել են անգլիացիներից, անգլերենից։ Մենք չէ, որ հայերեն ռուսերից։ Մենք առել ենք ռուսերից, քանի որ ռուսեր են։ Քանի որ մենք հայերենը չեմ ուզում ասել նորից քննադատել, մեր վարշապետը գնաց։ Այո։ Ռուսներին ասեցուր ամենօրեն կընդունում է, կնում թե ռեցին իրան եկավ։ Հա, բայց մեկը միսի հետ կապ չունի, ես վարչապետը գտնա եւ դա Ռուսաստանը ասել, որ քանի որ ես քո զավակը դեմ, բայց մշակույթը կարգավիճակով չէ դա, դեռ հավասարի է դեր։ Այո, եւ որ մշակույթը բարձր գլա, նայեցեք, եւ որ մշակույթը բարձր գլա, այն ժամանակ հավասար գտնաս եւ տալ, բայց եւ որ մշակույթը ցածր է եւ իր մեջ էս օգտագործում ենթագա ես իրեն, ինչպես օրինակ համար Սփյուռքի հայերում մտածելագերբը այսօր, որ հեղափոխության գարիկ կա այստեղը, մտածելագերբը Օսմանյան գայսրության Effendim հասկացողության խոնարհիլ հասկացողությունը որ կա այսօր Սփյուռքի մեջ, օրինակ համար քաղաքապետարանի մեջ ոյն մեկ բաշտոնյամը, ամենաստուրք բաշտոնյան Սփյուռքային համար շատ կարևոր մարդ է, քանի որ քաղաքապետարանի մեջ գաշխադի։ Չեն գիտեր, որ այդ մարդը իր մեջ ավելի ցածր բաշտոնի մեջ է։ Ուրեմն մտածել լավ եմ ասեմ, Ստեփան։ Ասացեք։ Լսում եմ։ Այստեղ որ աշխատում են մարդիկ։ Այո։ Քաղաքապետ լինի։ Հիմնարկը, ասենք, սուպերմարկետների սուպերվայզեր կամ CEO-ն ամենամեծը կա։ Աննոքսես, աննոսենք ջան է, Պողոս է, Պետրոս է, չես էլ պարոն, կամ չես խոնարհի, սր չես ասել 100 անգամ։ Առաջ ռուսական բանով սովորությունով ընկերս էին, ընկերեցին, ընկերը պարոն կնշանակեր, մեծարելու նշան էր։ Ո՞վ է ում ընկեր։ Յա, շնորհակալություն Փարիզ։ Շնորհակալություն Փարիզ։ Հիմա հեղափոխություն եղավ։ Ընկերը դարձավ պարոն, նորից մեծարելու նշան է։ Ֆրանսերինո։ Դիրեկտորին դասես անունը կուտա, դիտեք ու անունը կուտա։ Հավասարություն է, թողան սորվին։ Զարկանալը չափանիշներ ունի։ Զարկանալը ոչ թե գենցաղի մեջ ըստուգի եւ դիրոջը գամքով ապրիլն է, այլ հավասար ապրիլն է։ Շնորհակալություն, Փարի Լուիս։ Սեներ Facebook-ի վրա աստեղ դարբեր մարտիկ, դարբեր իմաստ են դալիս ջիվերուն, սեներ սխալ եք։ Հոս ավելի ցեղսե ջիվերը թրկերնո բալդեր, ոչ բալդեր չէ սիրելիս, մարմինը ելած անդամ է, ցերքը ջիվ է, բացարձակական բառանի մեջ կասեք, նայեցեք, ջիվ, թուրչունի ջիվը, այդ թուրչունը բալդեր ունի, հիմա չի գնարելալ, իսկ ուրիշները գսե վաչեն, գսե բալդերը բաջախ, չէ սիրելիներ։ Նորեն նայեցեք, եթե Հայաստանի մեջ ռուսերի ենթագա էին, Սփյուռքի մեջ նա թուրքերի ենթագա եղած է, բայց հոտ կմնա մաքուր մշակույթ, որ հայերենը ջիվ բառը մարդու մարմինեն ելած անդամն է, իսկ հոգնագին ջիվերն է։ Ինչ քերեցիկ մաքուր հայերեն լեզու։ Իսկ այժմ Աստված ասավ դրամի պետքություն ունի արևդրական ծանոցումներ։ Վերջերս որոշ ընկերությունների կողմից անհիմն հայտարարություններ են արվում, որ իբր թե իրենց կացաններն էլ ոչնչով չեն տարբերվում Սալադ Մաստերից, քանզի արտադրվում են նույն գործարանում։
Իհարկե, լավագույնին նմանվելու եւ նրա հեղինակած առավելություններին մոտենալու ցանկությունը մեզ ընկալելի է, սակայն նաեւ ծիծաղելի, քանի որ նույն գործարանում արտադրվում են կացաներ տասնյակ ընկերությունների համար, եւ դա ամենևին էլ չի նշանակում, որ դրանք բոլորն էլ նույն որակն ունեն։ Ժամանակն է իմանալ ճշմարտությունը եւ լինել տեղեկացված։ Դեռևս 1946 թվականին հիմնադրված Սալադմաստեր ընկերության բարի համբավն աճում է։ Աճում է նաև իրենց առողջությամբ մտահոգ մեր գնորդների թիվը։ Պատճառը՝ Սալադմաստեր ընկերությունն աշխարհում առաջինն էր, որ շուկա բերեց ջերմակարգավորման համակարգը, տարանջատվող բռնակները, վիրաբուժական T304 կողպատի կիրառումը կացաների արտադրության մեջ դեռևս 1950-ական թվականներից, ինչն ամենաբարձր որակն էր տվյալ ժամանակաշրջանի համար։ Այնուհետև կրկին առաջինն էր և միակը, ով շուկա ներմուծեց մինչ օրս չգերազանցված տիտանիում 316 վիրաբուժական կողպատը։ Սակայն ամեն ինչ հերթով։ Հիմա եկեք միասին տեսնենք 3 հիմնական կարևոր կետերում Սալադմաստերի եւ շուկայում գործող նմանատիպ ընկերությունների տարբերությունը, անդրադառնալով փաստերին, այլ ոչ թե գովազդային անհիմն տեքստերին։ Առաջին՝ հարմարավետություն եւ արդյունավետություն։ Ի տարբերություն այլ ընկերությունների կացաների, Սալադմաստերը կազմված է մինչև 7 շերտից, ինչի շնորհիվ այն առավել ջերմահաղորդիչ է, զգալիորեն բարձրացնում է արդյունավետությունն ու խնայողությունը։ Կափարիչի հատուկ կառուցվածքը թույլ կտա ձեզ խոհանոցում տեղ խնայել եւ հարկ եղած դեպքում կափարիչով հանդերձ նաեւ կախել։ Երկրորդ՝ ջերմակարգավորման համակարգը։ Ոչ թե սուլիչ, որն ազդանշանում է միայն եռալուց հետո, որակազրկելով սնունդը, այլ յուրահատուկ ճշգրիտ հաշվարկով պատրաստված փական, որն ազդանշանում է Ֆարենհեյթի ճիշտ 187 աստիճանի ժամանակ, կերակուրը չհասցնելով եռման ջերմաստիճանի, պահպանելով վիտամիններն ու միներալները։ Երրորդ՝ մետաղի որակը։ Ոչ թե T304, այլ տիտանիում 316 վիրաբուժական կողպատ, որը 20 անգամ ավելի կորոզիակայուն է, ինչի շնորհիվ նաև զերծ կպահի մետաղի և կերակրի քիմիական փոխազդեցություններից հիմնովին, այլ ոչ թե մասամբ։ Ի վերջո, մինչդեռ որակային տարբերությունը կազմում է 2000%, գնային տարբերությունը ընդամենը 2-ից 12% է։ Սա փաստ է, այլ ոչ թե գովազդային տեքստ։ Այժմ դուք տեղեկացված եք։ Դուք եւ ձեր ընտանիքն արժանի եք լավագույնին։ Դուք արժանի եք Սալադմաստերին։ Սենյեր, այստեղ Facebook-ի վրա դարբեր գարձիկներ կան, Գագո, ջիվերը ձվերը չէ, մեծ դարբերություն կա ձվերի եւ ջիվերի միջեւ։ Ուրեմն, ասինք ձեր գարձիկներուն ես շատ խոսեցա, մի մօրնակ քինի ֆեստի դոմսակները գրնակ աբահովել եւ նրանք, ովքեր ինքնաշարժի կորձի մեջ են, այս հաջորդ TV-ի մեջը հադուկ մի քանի էջեր բերելան ինքնաշարժի ծառայությունների մասին, որոնց մեջը 10 էջ միանտի ծանոցում գնանք տնել, եւ գիտեք, Լոս Անջելեսի մեջը հազարավոր ինքնաշարժի արևդուր ունող մարդիկ կան, 10 հատը իրավունք ունենան սրա մեջ ծանոցում տնելու։ Եղավ Սեներ, ուրեմն թիմը, որ այսօր մեր հայրենիքի մեջ ես կարծեցի հեղափոխություն որելա, պիտի մենք ասկային ինքնուրույն լեզվով ներգայանանք, բայց դժբախտաբար թեր եւս հետամնաց օդարամոլություն մանավան նոր սերունդի մեջ օգտագործելու այս օդարբարերը, եւ գուսան որ մշակույթի նախարարուհին, նախարարը չէ, նախարարուհին աչքի առաջ կավնի այս իրավիճակը, անցնենք առաջ։ Ձեր գարձիկը։ Հա։ Այո։ Սպասում եմ ես։ Կարող եք խոսել իմ հետ, ձեր գարձիկը հայտնեցեք։ Այո։ Այո, հրադեսիրի մի նայք, բարև ձեզ։ Հա։ Պարոն, ես քեզի մի բան կարող եմ ասել։ Իհարկե, հայ ես կարող ես ասել։ Հա։
դուք շատ բաներ եք ասում, շատ բաներ եք խոսում, որոնք որ հայերենով մենք Հայաստանում այդ բարերը չենք օգտագործում։ Օրինակ տվեք, խնդրեմ։ Օրինակ հիմա դուք ասում եք ճիվերս, ճիվերը ի՞նչ է։ Հա, Հայաստանում ասում են երակներ։ Չէ, չէ, երակներ են ասում, ոչ թե ճիվեր։ Սիրելիս, հենց դու ինքդ ես։ Ախմախ ձերուկ։ Դքեթ հայաստանցի քնա արմադական փարարանի մեջ մդիր եւ նայիր սիրելի դքեթ հայաստանցի այո բաբիգես լենին բաբիգի ժարանկորտնես ջիվը եզագի մարմինի մարմինեն թուրսելած անդամ է ուրեմն եւ որ դքեդեք ընդունեցեք որ դքեդեք սիրելի հայաստանցիներ մեր ասկի ամենահիմնական թշփախտությունը գալիս է արևելահայերից ովքեր կարծում են որ ամեն ինչ գիտեն եւ իրենք իրենց կարծիքները շիտագեն հենց հիմա կնա հայաստանի մեջ դված փարարանի մեջ նայիր թե ջիվի ինչ է հայկական ժողովրդական երկնույնիսկ կա ջիվի մասին Ուրեմն ջիվը եւ ճիղը դարբեր հարցեր են։ Ջիվը հիմա մենք թիմի մասին միտ խոսեինք, խոսեցինք, վերջացանք, հոսպիտալացվենք, հիմա եկանք ջիվի։ Օրինակի համար, ես շատ օդարբարեր եմ օգտագործում։ Այդ ջիվերուս եթե հայերեն չես հասկանան, Հայաստանեն եկած, քնա գրթվիր, զարկացիր, փնդրե։ Արմադագան փարարանի մեջը Ջիվ փարի քեղեցիկ բացադրությունը գա։ Մարդու մարմինեն ելած ոյ մեկ անդամ է։ Մեջը լալով իմ ջիվս հասկացողին շատ-շատ փարի լույս։ Ցերգարձիկը։ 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 Սեներ։ Եվ որ 3 անգամ ցեզի ցերգարձիկը գսեմ եւ դուք քիզի վրա եք, այսինքն աճաբախելացի չեք։ Բարի լույս։ Ցերգարձիկը։ Բարև Ստեփան։ Բարև, ինչպե՞ս եք։ Շատ կներես, ես երկրորդ անգամ եմ հեռացայնում։ Մնացյունի։ Ուրեմն նախ ես ինչքան մտածեցի հոսպիտալացվել բարի վրա չկարողացա հայերեն մեկ բառով դա գտնել։ Այո։ Մեկ բառով չկարողացա, չմտաբերեցի։ Հիվանդանոց թերապոխվել, բուժարան թերապոխել եւ այլը դրանք արտահայտություններ են, բայց մեկ բառով չկարողացա գուցե։ Բայց բարդավոր ենք որ մեկ բառով ասելա դիգա։ Գիտեք ինչ, լեզվի գեղեցկությունը նաև նրա մեջ է, որ նոր բարեր են ստեղծում, ոչ պարտավոր չենք ոչ մեկս, բայց գեղեցիկ է, երբ կարողանում ենք նոր բարեր, բարարմատներ ստեղծել, որոնք մեր լեզվի քերականական կանոնների հիման վրա են։ Օրինակ, բարը դուք ճիշտ եք ասում, որ դա մարմնից դուրս եկող անդամներն են, ցերքեր, ոտքեր, նույնիսկ վիզը։ Այո։ Եվ Ստեպանին ջիվը, ադիգայ ասի։ Դրա համար մենք ունենք, կներե Ստեպան ջան, դրա համար մենք ունենք արևելահայերենում գեղեցիկ մեկ ուրիշ բառ։ Այո։ Որը կոչվում է վերջույթ։ Ցերքերը, ոտքերը, նույնիսկ կենթանու պոչը, սրանք վերջույթներ են։ Այո։ Որը կարող են օգտագործել եւ ճիվեր եւ վերջույթներ։ Այո։ Վերջույթ։ Բայց եթե երբ որ բարկանում ենք կամ ուզում ենք մեկին նեղացնել, ճիվերն ավելի հարմար է, քան թե ասեմ վերջույթներից չէ։ Քանի որ եթե արևելահայերը օգտագործած լային վերջույթները, ավելի հաջելի կլար, բայց քանի որ չեն օգտագործած Եվ մենք արևմտահայերս ջիվեր փարը օգտագործում ենք, բայց դժբախտաբար արևմտահայերն ա գարձում են, որ ջիվեր փարը վատ իմաստ ունի։ Բայց չեն անդրադառնում, որ 6-ից 1-ը, 1 ջիվը աչաբը վատ բան չէ։ Գիները բաշտում են, ներգայից որոշ նույնիսկ դղամարդիկ կամ բաշտում են այդ ջիվին։ Այսինքն ամոթ բան չի գա նրա մեջը։
Չէ՞։ Գիտեք ինչ, մենք առաջին հերթին լեզուն մաքրելու համար, որպեսզի իրար հասկանանք, պետք է մեր երկու լեզուները, ես չեմ ասում բարբար լեզուները, արևելահայերենը եւ արևմտահայերենը, մաքրենք օտար բարերից եւ աշխատենք գտնել միջին մի լեզու, դա շատ գեղեցիկ կերպով արել է Վահրամ Փափազյանը։ Այո։ Եթե դուք կարողանաք գտնել Վահրամ Փափազյանի մեծ լավագույն դերասաններից մեկի հետադարձ հայացք գիրքը, արևմտահայերենի եւ արևելահայերենի խանութը, ձեր հայերենով ասած միքսը, շատ խառնուրդը գեղեցիկ է։ Այո։ Շատ գիտեմ, որ խառնուրդ է, ես ձեր նման էի ուզում։ Օ, դու ուզում եք մաքուր հայերենով ասեիք, միքսը, այո։ Այո, խառնուրդը շատ գեղեցիկ է եւ շատ հարազատ է լսվում։ Բայց ես այս շատ անգամներ անում եմ ադիգա, չէ՞։ Հետադարձ հայաց գիրքը Վահրամ Փափազյանի։ Վաղը ապրի կրադուն գերտան գպնձեմ։ Վաղը ապրի կրադուն գերտան գպնձեմ։ Շնորհակալություն, Փարի Լուիս, շատ անգամներ մարդիկ ինձ գսեն, ինչու Ստեփան Թուն արևելահայերեն խոսիս, ու ուրիշնա գսեն, ինչու Թուն արևմտահայերեն խոսիս, ես երկու դարբերակներով արդեն ցեզի գայնեմ, բայց ուր որա լինես, թեգուս կոմայրը մայրերու օրվա ընթացքին միտքիցդ հանես, կյանքումդ մի մոռացիր, որ ջիվեր փարը մաքուր հայերեն է, արևդրական ծանոցումներ։ Իրավական դաշտում արդյունավետ օգնություն ստանալու համար անհրաժեշտ է ունենալ լավ իրավաբան, փորձառու, հմուտ եւ բանիմաց։ Խաչ Լո Գրուպ ընկերության ղեկավար Անիտա Խաչիկյանը եւ իր անձնակազմն ամենայն ուշադրությամբ եւ նվիրումով կհետևեն ձեր գործին եւ լավագույնս կպաշտպանեն ձեր շահերը։ Բանկրոպսի, ավտովթարներ, կտակի եւ ժառանգության հարցեր, աշխատանքային դատավեճեր, հաշմանդամության եւ խնամակալության հարցեր, մարմնական վնասվածքներ։ Առաջարկվում է անվճար խորհրդատվություն 818-243-8500։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Այցելեք ձեր հաճելի ժամանցի եւ գալիք առիթների համար։ Ուր հիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաեւ բացօթյա պատիոն կենթանի երաժշտության ներքո։ Այցելեք եւ համտեսեք խոարարների հատընտիր նմուշները։ Շոքեր վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը։ Հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ եւ համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչերի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank։ Հեռախոս 818-955-7777։ Եթե անգլերենով հիմա պիտի անդրադառնամ այդ դարիքոտ մարդու մասին, անգլերենով ասեմ that Armenian old man, չէ՞։ Իսկ եթե ադիգա հայերենով պիտի ներկայացնեմ, պիտի ասեմ այդ հայաստանցի դարիքոտ մարդը։ Քանի որ եթե հայ ես եւ Հայաստան գա, ուրեմն հայաստանցի ես, ինչպես որ ես հայ եմ եւ Հայաստան գա, ուրեմն ես հայաստանցի եմ։ Ուրեմն սերի ժողովուրդ, մի նեղվիկ, որ ես կսեմ հայաստանցի, Լիբանան ծնող է հայաստանցի, քանի որ մենք Լիբանի մեջ որ ծնանք, շատերս Լիբանի իրենց հայրենիքը չեն նկատում, քանի որ Հայաստանը մայրենիքն է եւ մեր հայրենիքը Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ այսօր աշխարհը գուզե հետևի իրեն Պուտինից մինչև Փաշինյանից։ Ասնիկ ծեր գարձիկին Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Փարի Լուիս, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հիմա Ստեփանն է։ Այո, հիմա Ստեփանն է, քիչ վերջը գնա ուրիշ մեկ արա։ Ահա, Ստեփան ջան, բարի երեկո։ Հոգիս։ Այո։ Հաղորդում եմ, ես կուզեի երկու բառով անդրադառնալ նախորդ խոսողի մասին, շատ գրագետ ասեց։
Եվ այդ ճիվերի մասին, դուք լրիվ ճիշտ եք, ճիվ բառը իհարկե նա ասաց այդ համաձայն է, բայց միայն վերին վերջույթների մասին, ներքին վերջույթները ոտքերն են, լորվա մարզում, լորվա մարզում, Շամշադինում, Իջևանում շատ հաճախ օգտագործվում է դա ճիվ բառը, եւ նույն ձևի կա, ասենք ոնց որ թեւ ատ, թե թեւը կտրած, ճիվ ատ բառը, շատ ընդունված է ճիվ ատ, նույնիսկ հավի ճիվն են ասում, չէ, օրինակ մար Հայաստանի մեջ, եթե Լոս Ամերիկայի նման Hot Wings խանութ բացվի, մաքուր հայերենով դելա Duck ճիվերի խանութ, ամոթ բան չի գա սրա մեջը, չէ, Duck ճիվեր, ուզում եք Duck ճիվեր ուտենք, օրինակ հասարցակ, այդ բառը ճիշտ բառ է, ճիվով գրվում է ոչ թե ջ-ով, այլ ճ-ով, ճիվ, ըտենց են ասել, ըտենց է գրվում, ըտենց է ներկայացվում, և ճիվ թեմ հասկացողությունն է ավելի շատ վերաբերվող թռչուններին։ Շնորհակալություն, Փարի Լույս, ձեզ այս եմ շնորհակալ, որ լսեցիք, առաջին անգամն եմ կապնվում, զգացված եմ, շնորհակալություն։ Շատ-շատ շնորհակալություն, Փարի Լույս։ Սեներ, ժամանակը արդեն արագ կանցնի, մի քանի զանգեր շատ կան, հիմա գալիս ցեզի ագուդան, որ խոսիկ, եւ հարցը այս է, ձրակերն սկիզ բացեցի, որ հայերը գարտիկներով լեցուն են, եւ որ ոյ մեկ նույթ մը ներգայացնես, եւ ճշմարտություն է ադիգա, նախ չեն ընդունիր, երկրորդ գարտիկներ գուդան, որ թուն սխալ ես, բայց խորքի մեջը, եւ որ այսօր ես ասեցի, թիմ փարը արեմդա հայերենով խումբն է, մարդիկ ինձի Facebook-ի վրա ասեցին, սխալ ես, նա գազմն է, գանցնագազմն է, այս գազմն է, ատկել չեմ գիտեն, ինչ չեմ գիտեն, բայց ոյ է մեկը չանտրադարձավ, որ այսօր Հայաստանի մեջ մշակույթի սպանություն մեկա, այո, Սաշիգը, Չիշիգը, Միշիգը, եւ հիմա ով եկավ, Նիշիգը, սրանք, այո, փորձում են գենցաղը փոխել, որ քու մեծ մայրը եւ քու մեծ հայրը լավ թոշակը ստանան, որ թուն երկրի մեջ ազատը լաս, եւ գլենդենի մեջ ցույցնողները արդեն քացեր են Երևան, հոշ չեն, քանի որ մեր հայրենիքը ազատ է եւ անկախ է հիմա, սրան գուքան ու գանցին ու գերթան, բայց հայրենիք հասկացողությունը միշտական կմնա, բայց եթե ժողովուրդը ըլա մաքուր ռուսերենով, դուբո, դուբո, գիտեք աս մաքուր հայերեն է, ռուսական աստեցություն, դակ, ինչ արժեք ունի աշխարհն անցիր, Արարատի նման սիրուն կակած չի գա, ուրիշին հողին վրա նստած, մենք մեր գոմեն դիտում ենք իրեն, եւ մեր երգիրը արդեն հայերեն չի խոսիլ, քանի որ այս փոլոր, այս օլը, այսեք փոլորը փոխեցի օլով, այս օլը, ոչ թե օրը, ALL, ադանգը գա, այպ, լույն, լույն, այս, չէ, ով պետք է էլ, այպ պետ չէ էլ, այմա մեկը վնձայմ գզանգարի եվ գսի այդ մեկի ինձի, անսինգ առաջ, ծեր գավ ձիկը, Փարի Լույս, Փարի Լույս, Ստեփան, ուրեմն առաջին հերթին թիմը ճիշտ է գնշանակի խումբ, եղավ գամ գազ, երկրորդ հոսպիտալացվել փարը ռուսերեն չէ, ինքը անգլերեն փարը, որ հոսպիտալ գնշանակի, այո, քանի ռուսերը հչունին արդեն, հոսպիտալ գնշանակի, այո, այո, իսկ հայերենով մեկ փարով չլար, դրան երկու փարով ընդունել հոսպիտալացվել փարը, իսկ ինչ կվերապերի ջիվերուն, որոշեցին ադիկա ինչ կվերապերվի, չէ, այո, ադի դուք ճիշտ եք, որ գնշանակե մարմինի անդամներ, այո, բայց եկուր իմաք հայերուն բացադրե, որ անդամ ինչ է, բայց կտիր ուր է, կիտես Ստեփան, ինչ է խնդրը, երբ որ մարդը չայնացած վիճակին դսե ջիվերուս, այո, փոխապերականի մաստով մարդիկ ուրիշ բան հասկանան, որ դուխի նման, չէ, դուխի կամ ուրիշ բան, հիմա օրինակ համար, եթե վարչապետ հիմա նայեցեք, եթե բադայեր, որ Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ, որ Նիկոլ էր, հիմա բարոն վարչապետ է, այն ժամանակ մաքուր հայերենով ասեմ, այդ տաքսիստին,
ոչ թե դուխով ասել, ասել ջիվերուտ ասել օրինակի համար, ամեն մրջակատին վրան ջիվերուտ պիտ կրեին։ Կամ ջիվերովդ, կամ ջիվերովդ առաջ կնա։ Ջիվերուտ, ասա հազարը մեկ բարգև նայենք օգտագործել, բայց ինչ ասենք, որ այսօրվա վարչապետը ռուսերեն, քանի որ ինքը մեծացած է այդ միջավայրի մեջ, որ ռուսերը ասկին այդպես Լենին Բաբիկի ժառանգը թողած են, որ այսօր բաժանում են մեզի, մեր լեզի, մեր լեզուն չհասկանալու իրարու հանդեպ։ Բարի լույս, շնորհակալություն։ Բարի լույս Ստեփան։ Բարի լույս։ Բարի լույս։ Սենը ավասիկ ժամանակ եկավ, որ ես պետք է ասեմ այսօրվա համար այս չափ, քանի որ զանգատեր, մարդիկ զանգում են, բայց ես պիտի խոսեմ։ Ուրեմն Սենը, երբեք այս ծրագրի նպատակը ժողովուրդը բաժնել չէ, կամ ժողովրդի վրա, ասենք, հաջույքով, քմքից զաղով ներկայացնել է, այլ բարձրապես ներկայացնել ճշմարտությունը եւ իբր հայ գարձիկ ունենալու փոխարեն վարգյամը ըստուք է, թե քո գարձիկը համապատասխան է ճշմարտության կամ համապատասխան է անինչ որ քո ծնողների վրա բարդացրված էր եւ անինչ որ իրենց ծնողների վրա բարդացրված էր, որ թուն երրորդ ծերունդը դառնաս ավանակ։ Դժվար բար է, չէ՞ այդ մեկը։ Բայց հանուն հայ ժողովրդի կոյադևման, անգախ այսօրվա հեղափոխությունից, որ երկու տարի են նորեն դժբախտություն միտելա, քանի որ մեր ասկը չի գրնար լավը լալ եւ որ պիտի ղեկավարվի, մենք միշտ ուզում ենք ընդվզենք ընդուն ուրիշների վրա եւ միշտ օդարը մեզի որ նայի, մենք անոր արեմ մդահայե մուչակիրամ էֆենդիմ գսե, անոր արևելահայե ռուսերենով խարաշո մարաշո գսե եւ հետո աշխարհին գսենք, որ դուք գիտեք մենք ով ենք, մենք առաջին ասկն ենք, որ դքիդության պատճառով ընդունեցինք այդ բոլոր օդարամոլության արմադը ստեղծող քրիստոնյա հավատքը, օրհնեցի, բահբանեցի եւ փորձեցի, որ ցեզի ախորեն դուրս հանեմ։ Փարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի լույս։